Բարև ձեզ, ես Կիմ Կի-դուկ անունով կորեացի կինոռեժիսոր եմ։ Անկեղծությունն ու անմիջականությունը նրա այցեքարտերից են։ Իր ֆիլմերում քչախոս Կիմ Կի-դուկին Հայաստանում լրելու հնարավորություն գրեթե չտրվեց։ Լրագրողների իր արվեստի սիրահարների հետ հարավկորեացի ռեժիսորը սիրով էր համաձայնում զրուցել և պատմել իր ու իր ֆիլմերի մասին։ Ուրախությամբ բացահայտեցի, որ այստեղին ֆիլմեր արդեն գիտեն և դիտում են, հետաքրքրված են դրանցով։ Ուզում եմ մեծ շնորհակալություն հայտնել բոլորիդ։ Դպրոց հաճախել է 30 տարեկանում։ 32-ում դիտել է առաջին ֆիլմը և դա որոշիչ է դարձել նրա կյանքում։ Թողնելով գործարանում ավտոմեխանիկի աշխատանքը, Կիմ Կի-դուկը մեկնել է Ֆրանսիա, կինոռեժիսուրա սովորել։ Նրա կարծիքով յուրաքանչյուր ոք կարող է ֆիլմ նկարահանել, բայց թե ինչ կստացվի արդյունքում, դա ոչ թե տեսախցիկից, այլ ռեժիսորի աշխարհայացքից է կախված։ Լավ ֆիլմ ստեղծելու համար 3 կարևոր նախապայման կա՝ ժամանակ, տարածություն և մարդիկ։ Կրթությունը թեև կարևոր է, բայց կարծում եմ ֆիլմ նկարելու համար ուհում սովորելը դեռ բավական չէ։ Ամենակարևորը բնությունն է, արևը, երկինքը, այն ամենն ինչ շրջապատում է մեզ։ Բնություն ասելով նկատի ունեմ նաև հոգին և միտքը։ Դրանք պետք է ազատ լինեն, մարդը պետք է ինքնուրույն մտածել և զգալ կարողանա։ Իր ֆիլմերում Կիմ Կի-դուկը ներկայացնում է այն, ինչ ինքն ու իր շուրջն ապրող մարդիկ են վերապրել։ Ցույց է տալիս կյանքն ինչպես կա։ Նրա ֆիլմերում շատ են դաժան տեսարաններն ու բռնությունը, չկա այսպես կոչված հեփի էնդ, ուրախ ավարտ։ Առանց սևի չես կարող ներկայացնել սպիտակը, ասում է ռեժիսորը։Կիմ Կի-դուկի ֆիլմերում երկխոսությունները շատ քիչ են, երբեմն նույնիսկ ընդհանրապես չկան։ Ասում է, փորձում է կյանքն արտահայտել առանց խոսքերի, միայն դեմքի արտահայտությամբ ու լռությամբ, որովհետև խոսելիս մարդիկ հաճախ ստում են։ Ես 3 տարի ֆիլմ չէի նկարում, մարդկանց հետ շփվելու խնդիրներ ունեի, կորել էր հավատս նրանց նկատմամբ։ Ես կտրվեցի մարդկանցից և կինոից, ճգնաժամն անցավ, շատ բան հասկացա, հիմա հավատում եմ մարդկանց և վստահ եմ, որ մարդը հույսով է ապրում։ Ստեղծագործական դադարից հետո է ստեղծվել Կիմ Կի-դուկի «Պիետան», որով էլ Ոսկե Ծիրանի շրջանակում բացվեց նրա հետահայաց ցուցադրությունների ծրագիրը։ Նա ոչ միայն իր ֆիլմերի ռեժիսորն է, այլև հաճախ սցենարիստը, պրոդյուսերն ու դերակատարներից մեկը։ Հիմա Կիմ Կի-դուկը միանգամից 2 սցենարի վրա է աշխատում։ «Հենց նոր ֆիլմ նկարահանեմ, անպայման այն կներկայացնեմ Հայաստանում», խոստացավ ռեժիսորը։ Իսկ մինչև այդ ներկայացնում է իր այցեքարտերից ևս մեկը, որտեղ էլ լինի Կիմ Կի-դուկը երգում է։ Լիլիթ Գրիգորյան, Վարդգես Մանուկյան, մշակութային ազդագիր։